Ընդամենը 2 տարի առաջ Ելյակի Փարթամ թփերի տեղում քարքարուտ էր։ Հայ գյուղատնտեսների նախաձեռնությամբ ու հոլանդացիների աջակցությամբ անշուք բնապատկերն ամբողջությամբ կանաչի է վերածվել։ Ամայի տարածություններում ստեղծվել է ոչ միայն այսպիսի գեղեցիկ պլանտացիա, որը լավ բերք է տալիս, առողջ, որակյալ, այլև ստեղծվել է բազմաթիվ աշխատատեղեր։ Հիմնականում ներմուծված սորտերն իրենց լավ են զգում հայկական արևի տակ ու հողից վերև։ Սեփականատերերը որակյալ բերք ստանալու համար ջանքեր ու միջոցներ չեն խնայել։ Հատուկ հենքերի վրա, որը բավականին բարձր է, ունի իր առավելությունները, նախ որ բերքը հողի հետ չի շփվում, իսկ դա նշանակում է, որ բազմաթիվ հիվանդություններ, վնասատուներ արդեն չեն կարող վարակել նրան, ինչպես նաև հավաքելու համար հետագայում բերքը շատ հարմար է։ Սորտի ընտրությունն ու մշակման տեխնոլոգիան թույլ են տալիս տարեկան մի քանի անգամ բերք հավաքել։ Ասում են, այն ոչ միայն համեղ է, այլև օգտակար։ Բազմաթիվ օգտակար նյութերով է հարուստ, ունի օրգանական թթուներ, ջուրամարջ շաքարներ, բազմաթիվ միկրոէլեմենտներ և ամենակարևորը հակաօքսիդանտներ, որոնք շատ կարևոր են օրգանիզմի համար։ Պարտանյութերով հարստացված ջուրը կաթիլային եղանակով է հասնում ելակի թփին։ Այստեղ ոռոգումը ոչ միայն թիրախային է, այլև տնտեսող։ Ցիրկուլացվում է, այսինքն շրջանառության միջոցով նորից կորուստ չի լինում, հավաքվում են այդ ջուրը օրգանական նյութերի հետ և երկրորդ անգամ տրվում է բույսերին։ Մասնագետն ասում է, որ ի տարբերություն բակերու մաճեցվածի, նման տեխնոլոգիաների արդյունք ելակը երկար է պահպանում համն ու ապրանքային տեսքը։ Կարևոր է ցանկացած մանրուք, անգամ բերքը հավաքելու ձևը։ Բերքը հավաքից մինչև սպառողին հասնելու ընդամենը մի ձեռք պիտի կպչի ելակին։ Վերցնում ենք ելակը, արդեն պատրաստի դնում ենք տարաների մեջ, որով հիմնականում արտահանվում է։ Արտադրության ցիկլն ամբողջացնելու համար այգետերերը հարևանությամբ սառնարան են կառուցել։ Այստեղ արտահանումից առաջ ելակը սառեցվում է fast cool, արագ սառեցման եղանակով։ Միանգամից մի քանի արկղ դրվում է սառնարանի մեջ ընդամենը 5 ժամ 30-35 րոպե, որից հետո հանվումը արդեն 0 աստիճանում։ Ջերմաստիճանի յուրաքանչյուր սանդղակ կարևոր է։ Ակունքում աճեցված ելակին երկար ճանապարհ է սպասվում։ Բեռնատարներով միջև օդանավակայան, հետո ինքնաթիռով արաբական միացյալ էմիրություններ։ Արկադի Գրիգորյան, Արթուր Հունանյան, ժամալրատվական։